ներկայացնել։ Փոքրացած, վիրավոր, կորացած, բայց ոչ խեղճացած Արցախից ջերմություն եմ բերել ու ուզում եմ փոխանցել ձեզ Արցախի ջերմությունը։ Ինձ համար մեծ պատիվ է կանգնել ձեր առջև, հնարավորություն ունենալ խոսել ձեզ հետ, որովհետև վստահ եմ արցախցիներից յուրաքանչյուրը շատ կուզի լինել այստեղ, խոսել և ասել այն ամենը, ինչ մտածում է, ինչ կա իր սրտում, ինչ կա իր հոգում, և վերջերս երբ դիմադրություն շարժման ներկայացուցիչները Արցախում էին, իրենք զգացին, տեսան այն մեծ ոգևորությունը, այն մեծ ջերմությունը, այն հույսերը, որ արցախցին ունի ձեր բոլորի հետ, որ արցախցին ձեր հետ է, և ես հուսով եմ, որ այդ ջերմությունը և այդ հույսերը դիմադրության շարժման ներկայացուցիչները իրենց հետ բերեցին Հայաստան։ Եվ ես այսօր այստեղ եմ, որպեսզի Արցախում բնակվող բազմահազար հայերի անունից շնորհակալություն հայտնեմ ձեզ։ Ես ուսում եմ այսօր խոսել այստեղ կանգնած յուրաքանչյուրի հետ, առանձին խոսել ձեզնից յուրաքանչյուրի հետ։ Շնորհակալություն, որ հենց դու ես այստեղ, որ թողել ես, մոռացել ես քո անձնականը, մոռացել ես քո հոգսերը, և մեր բոլորի հոգսը, մեր բոլորի ցավը, դարդը վերցնելով քո վրա այստեղ ես ու պայքարում ես։ Շնորհակալ եմ հենց քեզ, որ դու այստեղ ես, և դու գիտակցում ես, որ հենց դու ես կանգնեցնելու, դու ես փոխելու այն կործանարար ընթացքը, որով գնում են այս պարտված իշխանությունները։ Շնորհակալ եմ, որ դու այստեղ գտնվելով շարունակում ես երկնքում բանակ կազմած մեր հազարավոր քաջորդիների գործը, այն իրականացնում ես, երբ չես թողելու, որ մեռնի, իրականացնում ես հենց հայրենիքում, շարունակելու ես ու ավարտին ես հասցնելու։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ դու պայքարում ես ոչ միայն քո համար, այլ պայքարում ես բազմահազար արցախցիների համար։ Ես ուզում եմ ասել, որ դու արդեն հաջողել ես, քանզի Արցախում բնակվող քո հայրենակիցները շատերը մնացել են, ապրում են Արցախում, որովհետև իրենք հույսը կապել են նաև քո հետ, որովհետև իրենք գիտեն, որ հայը միասնական է ու իր հայրենակցին երբեք չի թողնելու դժբախտության ու մենության մեջ, որովհետև դու Երևանի փողոցներում շարունակ հնչեցնում ես, ամիսներ շարունակ, Արցախ ոտքի, Հայաստան ոտքի, և ոչ ոք ու ոչ ինչ թող չփորձի համոզել, որ դու չես հաջողելու, որ դու չես կարողանալու, որ դու սխալ ես, քանզի այս շարժումը արդեն շատ մեծ հաջողություններ է գրանցել, և դու հասնելու ես նրան, որ մենք ապրելու ենք առանց Նիկոլ Հայաստանում, և հասնելու ես նրան, և որ Արցախը եղել է և լինելու է հայկական։ Այ հենց դրա համար ես այսօր այստեղ եմ և կանգնելու եմ քո կողքին, քանզի Հայաստանը իմ հայրենիքն է, Արցախը
տանքը քո հայրենիքն է եւ այն մեր բոլորի միասնական հայրենիքն է եւ որևէ մեկը չի կարող մեզ պարակտել, չի կարող բաժանել Արցախում ապրող հայերի, Հայաստանում ապրող հայերի, մենք բոլորս մեկ ենք, մեր բոլորի գենը մեկ է եւ այս ամենով մենք այս Խամաճիկ իշխանություններին պիտի ցույց տանք, որ Արցախն ու Հայաստանը միասնական են, մեկ են, մեկ շունչ են, մեկ հոգի են, մեկ մարմին են։ Ցույց տանք, որ այդ միասնականությունը ոչ ոք եւ ոչինչ չի կարող ոչ փոխել, ոչ վախեցնել, նույնիսկ թող չփորձեն մեզ վախեցնել այլևս պատերազմով։ Մենք միասնական ենք, մենք ուժեղ ենք, քանզի մենք հայ ենք։ Իսկ միասնական հայը մենք միշտ ենք տեսել, հա, գոնե 30 տարի տեսել ենք, ինքը պայքարող է եւ պայքարի ընթացքում եւ վերջում ինքը միշտ հաղթող է, չի պարտվում հայը, չի լինում այդպես։ Եվ ուստի եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, բրունցքները, միություն,